Մի քանի փաստ իսլամական համագործակցության կազմակերպության մասին. Ինչպես է ձևավորվել իսլամական համագործակցության կազմակերպությունը, որ երկրներն են անդամակցում կազմակերպությանը, ինչ գործառույթներ և դերակատարում այն ունի։ Իսլամական համագործակցության կազմակերպությունը միջազգային ամենամեծ և ազդեցիկ մուսուլմանական կազմակերպությունն է։ Ներկայումս այն միավորում է 57 երկիր, ավելի քան 1.8 միլիարդ բնակչությամբ։ Ի տարբերություն միջազգային միջկառավարական այլ կազմակերպությունների, իսլամական համագործակցության կազմակերպությունը ստեղծվել է որպես կրոնական հայացքներով պետությունների համագործակցության և համախմբման քաղաքական մեխանիզմ։ Կազմակերպության կենտրոնակայանը Սաուդյան Արաբիայում է, Ջեդայում։ Կառույցն ունի նաև դրոշ, որի վրա պատկերված է գլոբուս, կիսալուսին և մուսուլմանների գլխավոր սրբավայրը՝ Քաաբան։ Կազմակերպությունը հիմնադրվել է 1969 թվականի սեպտեմբերին Մարոկկոյում մուսուլմանական պետությունների ղեկավարների համաժողովում և երկար տարիներ այն կոչվում էր Իսլամական կոնֆերանսի կազմակերպություն։ Այն վերանվանվեց Իսլամական համագործակցության կազմակերպություն 2011 թվականի հունիսին։ Կազմակերպության ստեղծման գաղափարի հասունացմանը զգալիորեն նպաստել են երկրորդ աշխարհամարտի շրջանում պանիսլամական գերիշխանության գաղափարի անկումը և հետպատերազմական շրջանի քաղաքական ու միջազգային զարգացումները։ Մասնավորապես 1948-ին Իսրայելի ստեղծումը, նրա հետ պատերազմում արաբական երկրների պարտությունը, Պակիստանի անկախացումը, գաղութատիրության դեմ պայքարը և մի շարք գաղութների անկախացումը մեծ ազդեցություն ունեցան մուսուլմանական երկրների քաղաքական դիրքորոշումների վրա, ստեղծելով ճակատ ձևավորելու անդրաժեշտության ընկալում։ Իսլամական պետությունների միջազգային կազմակերպության ստեղծման գաղափարն առաջին անգամ առաջ քաշեց Եգիպտոսի նախագահ Գամալ Աբդել Նասերը 1956 թվականին, սակայն քննարկումներն արդյունք չտվեցին։ Գործընթացի համար հզոր խթան դարձավ 1969 թվականին Երուսաղեմի Ալ-Ակսա մսկիթի հրկիզումը, ինչը դժգոհության մեծ ալիք առաջացրեց իսլամական աշխարհում։ Իսրայելը տեղի ունեցածի համար մեղադրեց ավստրալացի զբոսաշրջիկի, որը սակայն դատարանի կողմից ճանաչվեց անմեղ սունակ և ազատ արձակվեց։ Սաուդյան Արաբիան և Մարոկկոն մեծ ջանքեր գործադրեցին միջադեպի հետաքննության և դատապարտման համար։ Ալ-Ակսայի և այլ հարցերի քննարկման նպատակով մեկ ամիս անց 1969 թվականի սեպտեմբերին Մարոկկոյում տեղի ունեցավ իսլամական կոնֆերանս՝ մուսուլմանական մեծամասնություն ունեցող 24 երկրի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այս հանդիպումը փաստացի դարձավ կազմակերպության հիմնադիր գագաթնաժողովը, իսկ 1972 թվականին ընդունվեց կազմակերպության կանոնադրությունը։ Իսլամական համագործակցության կազմակերպությունն իրեն հրճակել է մուսուլմանական աշխարհի հավաքական ձայն, որը կոչված է պաշտպանելու մուսուլմանական համայնքի ումայի շահերը։ Կանոնադրության համաձայն կազմակերպությունը նպատակ ունի պահպանել իսլամական արժեքները, պաշտպանել անդամ երկրների ազգային ինքնիշխանությունն ու անկախությունը և նպաստել միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը։ Կառույցն ավանդաբար առավել ակտիվ է մշակութային և սոցիալական ոլորտներում, իսկ քաղաքական դաշտում ազդեցությունը համեմատաբար սահմանափակ է։ Բացի դրանից կա նաև միասնականության խնդիր, անդամ երկրներին ոչ միշտ է հաջողվում ընդհանուր դիրքորոշում որդեգրել տարբեր խնդիրների վերաբերյալ։ Իսլամական համագործակցության կազմակերպության գործունեության մեջ առանցքային դերակատարում ունի պետությունների ղեկավարների, թագավորների, նախագահների և վարչապետների գագաթնաժողովը, որը գումարվում է 3 տարին 1 և դրա շրջանակում որոշվում են մուսուլմանական երկրների ընդհանուր քաղաքականության ուղենիշերը։ 1 տարվա ընթացքում հրավիրվում են արտգործնախարարների համաժողովները, որոնց շրջանակում էլ քննարկվում են ինչպես իսլամի քաղաքակրթական զարգացման ընդհանուր խնդիրները, այնպես էլ միջազգային հարցերի շուրջ մուսուլմանական երկրների փոխգործակցության ուղիները։ Կազմակերպությունն ունի նաև խորհրդարանական գործակցության ձևաչափ։ 1999 թվականից գործում է Իսլամական համագործակցության կազմակերպության անդամ պետությունների խորհրդարանական միությունը։ Կազմակերպությունն ունի նաև մի շարք կառույցներ, որոնք ստեղծվել են համաժողովների որոշումներով և որոնց գործունեությունը համակարգում է գլխավոր քարտուղարությունը։ Դրանցից են Զարգացման Իսլամական Բանկը, Պարենային Անվտանգության Իսլամական Կազմակերպությունը, Իսլամական Լրատվական Գործակալությունը, Իսլամական Պետությունների Հեռարձակման և Հեռուստատեսության Կազմակերպությունը, Իսլամական Արվեստի և Մշակույթի Ուսումնասիրության Կենտրոնը և այլն։ Ընթացքի մեջ է Իսլամական միջազգային դատարանի ստեղծումը։
Իսլամական համագործակցության կազմակերպությունը կարող է անդամակցել մուսուլմանական մեծամասնություն ունեցող ցանկացած պետություն։ Անդամակցության հայտը պետք է կոնսենսուսով հաստատվի կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի կողմից։ Կազմակերպությունը դրամադրում է նաև դիտորդի կարգավիճակ։ Որևէ երկրի կամ կազմակերպության դիտորդի կարգավիճակի շնորհումը նույնպես որոշում է արտգործնախարարների խորհուրդը կոնսենսուսի սկզբունքով։ Իսլամական համագործակցության կազմակերպությունն այսօր ունի 57 անդամ, որոնցից 56-ը ՄԱԿ-ի անդամ երկրներն են, բացառություն է Պաղեստինը։ Բոսնիա և Հերցեգովինան, Ռուսաստանի Դաշնությունը, Թայլանդը, Կենտրոնաֆրիկյան Հանրապետությունը և ինքնահռչակ Հյուսիսային Կիպրոսը ունեն կազմակերպության դիտորդի կարգավիճակ։ Բավական խնդրահարույց իրավիճակ է ստեղծվել կառույցին Հնդկաստանի անդամակցության դիմումի հետ կապված։ Պակիստանը Քաշմիրի խնդրով պայմանավորված արդեն մի քանի տասնամյակ արգելափակում է Հնդկաստանի ներգրավումը կազմակերպությունում, չնայած այն հանգամանքին, որ այդ երկրում բնակվում է 200 միլիոն մուսուլման։ Կազմակերպությունն ունի մշտական պատվիրակություններ ՄԱԿ-ում և Եվրամիությունում։ Նրա պաշտոնական լեզուներն են արաբերենը, անգլերենը և ֆրանսերենը։ Իսլամական համագործակցության կազմակերպությունը կարևոր դերակատարում ունի միջազգային տարբեր խնդիրների վերաբերյալ մուսուլմանական երկրների մոտեցումների ընդհանրականացման տեսանկյունից։ Բացի Պաղեստինի թեմայից, կազմակերպության գագաթնաժողովներում առանցքային են եղել նաև պատերազմները Բոսնիայում, Իրաքում, իրավիճակը Աֆղանստանում, մուսուլմանական մեծամասնություն ունեցող երկրներից փախստականների թվի աճը, ինչպես նաև իսլամաֆոբիայի տարածումն աշխարհում։ Իսլամական համագործակցության կազմակերպությունը նաև պարբերաբար քննադատության է ենթարկվում ճգնաժամի մեջ հայտնված մուսուլմանական երկրներին իրական աջակցություն չցուցաբերելու և առանձին երկրների շահերն առաջին պլան մղելու համար։ Հատկանշական է, որ Ադրբեջանն ակտիվորեն օգտագործում է այս հարթակն իր շահերն առաջ մղելու համար։ Կազմակերպության գագաթնաժողովների արտգործնախարարների հանդիպումների ընթացքում ընդունվել են Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ մի շարք բանաձևեր, որոնք անվերաբա աջակցություն են հայտնում Ադրբեջանին և դատապարտում Հայաստանին։